Շրջակա միջավայրի նախարարությունը հաղորդագրություն է տարածել, որում մասնավորապես ասվում է. Հարգելի քաղաքացիներ, շրջակա միջավայրի նախարարությունը բազմաթիվ ահազանգեր է ստացել քաղաքացիներից կապված Շաքիի ջրվեժի տարածքում երեխայի սեռի որոշման արարողություն կազմակերպելու հետ։ Շաքիի ջրվեժը հանդիսանում է բնության ջրաերկրաբանական հուշարձան եւ գտնվում է պետական պահպանության ներքո։ Տվյալ գործունեության արդյունքում խախտվել են բնության հատուկ պահպանվող տարածքների մասին օրենքի 19-րդ հոդվածի առաջին եւ երկրորդ մասերը, ըստ որոնց Հայաստանի Հանրապետությունում բնության հուշարձանի զբաղեցրած տարածքում արգելվում է ցանկացած գործունեություն, որը սպառնում է դրա պահպանությանը։ Բնության հուշարձանի պահպանության ռեժիմը սահմանվում է յուրաքանչյուր բնության հուշարձանի համար կազմված անձնագրով։ Բացի այդ, խախտվել է նաև Բնապահպանության նախարարության 2018 թվականի մարտի 21-ի N68 Ն հրամանը, որը արգելում է բնության հուշարձանի արտաքին տեսքը խաթարող ցանկացած գործունեություն։ Ահազանգը փոխանցվել է Բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնին համապատասխան ընթացք տալու համար։ Հարգելի քաղաքացիներ, հորդորում ենք պահպանել շրջակա միջավայրի պահպանության սահմանված օրենսդրական պահանջները եւ զերծ մնալ ցանկացած այնպիսի գործողություններից, որոնք կարող են վնասել մեր երկրի բնական ժառանգությանը։